Հայաստանը ըստ ձեզ ունի դաշնակիցներ, որ Աստված ոչ անի, պատերազմի դեպքում մենք կարող ենք հույսներս դնել այդ դաշնակիցների վրա։ Իհարկե խոսքը Ռուսաստանի մասին չէ։ Դաշնակիցները շատ լավ են։ Իրենք մեզ պիտի օգնեն, որ մենք ոտի կանգնենք, բայց մենք պիտի մեր հարցերը լուծենք։ Ես իհարկե չեմ ուզում, որ մենք տենց պատերազմի հեռանկարների մասին խոսենք եւ մեր խնդիրը պիտի լինի ոչ թե պատերազմին պատրաստ լինելը, այլ ամեն ինչ անել, որպեսզի թույլ չտանք մեր հակառակորդներին պատերազմ սկսել։ Մտներով չանցնի։ Այսինքն անվտանգության այնպիսի մեխանիզմներ, դիվանագիտական, տնտեսական, ռազմական, գիտական, տեխնոլոգիական, այնպիսի առաջընթաց պիտի ունենանք մենք, այնպիսի առավելություն պիտի ունենանք մեր հակառակորդների նկատմամբ, որ պատերազմ սկսելու, սանձազերծելու նույնիսկ միտք չառաջանա։ Այդ երբ է գալիս այդ միտքը, որտեղ տեսնում է ինքը առավելություն ունի քո նկատմամբ։ Ուրեմն մեր խնդիրը ոչ թե բուն պատերազմին պատրաստ, մեր խնդիրն է ոտքի կանգնել, տնտեսապես հզորանալ, տեխնոլոգիապես զարգանալ եւ տիեզերքից տեսնել այն խնդիրները, որ մենք այսօր ունենք։